Ես չգիտեմ որևէ երկրի բարձրաստիճան պաշտոնյա, ով որ թքում է քաղաքացիների վրա այս կամ այն առիթով, այնպես որ նյարդայնանալու չափ ու սահման կա։ Նաև Newsam-ի հարցին, եթե չեմ սխալվում, պատասխանել, թե TV5-ի հարցին պատասխանելիս, պարոն Սիմոնյանը հարցնում էր, թե որ միջազգային կազմակերպությունը։ Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը, որը մեծամասնություն է կազմում Եվրոպական խորհրդարանում եւ իշխող դիրք ունի, այլ դրա անդամ կուսակցությունները եվրոպական երկրների զգալի հատվածում բանաձևով ճանաչել է, որ Արմեն Աշոտյանը քաղբանտարկյալ է ու իր նկատմամբ իրականացվող գործողությունները ունեն քաղաքական դրդապատճառ։ Նույնը արել է նաև կենտրոնամետ դեմոկրատների միությունը եւ մի շարք միջազգային ներկայացուցիչներ, անհատներ, կառույցներ, այնպես որ այս տեսանկյունից ես նպատակահարմար համարեցի գալ ու տեղում սուտը բացահայտել։ Կան միջազգային բազմաթիվ կազմակերպություններ, մասնավորապես Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը, ով բանաձևով Արմեն Աշոտյանին ճանաչել է քաղբանտարկյալ։ Այ հիմա սիրով ձեր հարցերին կպատասխանեմ։ Պարոն Մամիջանյան, դուք Պարոն Սիմոնյանը ասաց, որ իրենց թիմը այս 7 տարիների ընթացքում մի շարք ոլորտներում հաջողություններ է արձանագրել, մասնավորապես նշեց անվտանգային ոլորտը, դուք ինչ հաջողություններ։ Ես կասեմ, թե հիմնական հաջողությունները քաղաքացիական պայմանագրի որտեղ են զետեղված։ Բացում եք հատ առ հատ իրանց հայտարարագրերը, այնտեղ քաղաքացիական պայմանագրի բոլոր հաջողությունները, տները, մեքենաները, 0%-անոց վարկերը, այդ բոլորը հատ առ հատ նշան են։ Իսկ մեր քաղաքացիներին հերքել Ալեն Սիմոնյանի ասաց, որ անվտանգության ոլորտում իրանք հաջողության են հասել, իմ իմանալով անվտանգ երկրներում ԱԱՑ-ն հեռախոսահամար չի տալի գերի ընկնելու դեպքում։ Իմ իմանալով անվտանգ երկրները էֆեկտիվ կառավարում են իրականացնում իրենց ողջ սուվերեն տարածքի նկատմամբ, այլ ոչ թե առնվազն 200 քառակուսի կիլոմետր բառացի գտնվում է օկուպացիայի տակ ու իրենք դրա հետ կապված ասում են, որ ոչինչ չեն անելու։ Իմիջիայլոց պարոն Սիմոնյանը այսօր շատ հետաքրքիր բացահայտում արեց։ Ինքը ասեց, խոստովանեց, որ Հռոմի ստատուտի վավերացումը թելադրված է եղել ոչ Հայաստանի Հանրապետության մեջ գտնվող, այսինքն ոչ քաղաքացիների, ոչ իրանց կուսակցության, այլ ինչ որ այլ ուժերի կողմից, որտեղ ինքը իհարկե գոյություն չունեցող կապեր էր կառուցում, անվտանգություն ավելի շատ կօկուպացնեին եւ այլն, եւ այլն, այդ ամենը հեքիաթ է։ Բայց փաստացի առաջին անգամ ԿՊ-ն խոստովանեց, իրենք այլ ուժերի թելադրանքով օրենքներ են ընդունում։ То ли ещё будет, հələ շատ-շատ տենց բացահայտումներ են լինելու։ Լավ կլինի պարոն Սիմոնյանը ինքը սկսի բոլոր բացահայտումները անել։ Պարոն Մամիջանյան, ասացիք, որ իշխանությունը որքան էլ պնդում է, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան, երեկ հատկապես Տարոն Մարգարյանը հայտարարություն տարածեց, ըստ որի գլխավոր դատախազը միջնորդությամբ է գալիս Ազգային ժողով իրեն անձեռնմխելիություն զրկելու համար, ընդամենը քաղաքական դրդապատճառներից ելնելով։ Այս հանգամանքին ինչպես եք վերաբերում եւ ըստ ձեզ էլ է սա քաղաքական Սրա մեջ իհարկե դա քաղաքական հետապնդում է, որովհետեւ է 7 տարուց ավել Տարոն Մարգարյանի եւ Հանրապետականի մի շարք գործադիր մարմնի, խորհրդի եւ շարքային կուսակցականների նկատմամբ այլ կուսակցությունների ներկայացուցիչներ եւ քաղաքակտիվիստներ նույնպես ենթարկվում են քաղաքական հալածանքների, մանրամասնորեն պարոն Մարգարյանի նկատմամբ հարուցված շինծու այդ բեմականացման հետ կապված վաղը քննարկումից անմիջապես հետո եւս մեկ ճեպազրույցով կանդրադառնամ։ Իմիջիայլոց ընթացքում հիշում եմ էլի ինչ ասել։ Պարոն Սիմոնյանը համարձակվեց 18 թվականի իրադարձությունների հետ կապված որակումներ անել կապված Սերժ Սարգսյանի հետ։ Ուրեմն Սերժ Սարգսյանը ասել է, թե ում է պարտվել։ Շատ ավելի հզոր այլ երկրների, այլ շահեր հետապնդող ուժերի։ Լավ կլինի, որ պարոն Սիմոնյանը իրենց մարզիչներին, իրենց քաղաքական ուժը այլ երկրներում գտնվող տերերի վերաբերյալ այտենց վստահաբար պնդումներ չանի, էլի, մեկ էլ տեսար կարող է պարզվի, որ իրականում իրենց քշողները, իրենց քաղաքական ուժը քշողները, արտերկրյա իրենց տերերը շատ ու շատ ուրիշ նպատակներ ունեն, որոնցից մի մասը արդեն իրականացել է, մի մասն էլ հիմա փորձում են իրականացնել։ Պարոն Մամիջանյան, վերջին շրջանում հայ-ռուսական հարաբերություններում ինչ որ ակտիվություն է նկատվում, քաղաքական վերլուծաբանները, մեկնաբանները, հեռախոսազանգեր եղան արտգործնախարարների ինտենսիվ մի շաբաթվա կտրվածքով երկու քաղաքական խորհրդակցություններ։ Ալեն Սիմոնյանը պնդում էր, որ որևէ որևէ բան չի փոխվում։ Դուք միտում նկատում եք, որ որևէ բան չի փոխվում։ Նիկոլ Փաշինյանը ունի արտաքին քաղաքական մեկ օրակարգ։ Այն ուժը կապ չունի, թե երկրագնդի վրա որ երկիրն է, այդ երկիրը Հայաստանին ոնց է վերաբերվում, այդ երկիրը Հայաստանի հետ ինչ է ուզում անել։ Այն միջազգային ուժը, որը կապահովի իր վերարտադրությունը, իր իշխանության մնալը, նրա հետ ինքը պատրաստ է մի այլ կարգի բարիդրացիական հարաբերություններ պահպանել։ Այնպես որ այո, ոչ մի բան չի փոխվել։ Փաշինյանը շարունակում է տեր ման գալ։ Ռուսաստանի հետ անվտանգային հարցում ամեն դեպքում իշխանությունը հայտարարում էր, որ լուրջ տարաձայնություններ ունի, հաղթի մասով եւ այլն։ Հիմա այդ խնդիրները լուծված չեն, բայց դուք ինչ եք կարծում, դուք ուրիշ շեշտադրում եք անում, այսինքն կարծում եք այս խնդիրները չլուծված կփոխվի։ Ես ճշմարիտ շեշտադրումն եմ անում, ինքը պատրաստ է իրեն տեր ճանաչել ցանկացածին, ով կապահովի իր վերարտադրությունը, ու այստեղ աշխարհագրությունը, աշխարհաքաղաքականությունը բացարձակ կապ չունի։ Բայց Ռուսաստան այն որ ՀԱՊԿ, հա, այդ հարցի շարունակություններ, մի հատ էս թեման սպառենք հետո։ Ռուսաստանի դիրքորոշման մասով, այսինքն դուք կարծում եք, որ Ռուսաստանը Ես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եմ, ես Ռուսաստանի դիրքորոշումները չեմ մեկնաբանում։ Նիկոլ Փաշինյանը կարծում եք ի դեմս Ռուսաստանի քաղաքական հենարան է տեսնում։ Ես նման բան չասացի, ես ասացի, որ Փաշինյանը տեր է ման գալիս։ Իմ հարցը, որ իրեն տվեց։ Հեսա կանդրադառնամ, հա, չեմ լսել ձեր կոնկրետ հարցը։ Քանի որ ՀԱՊԿ անդամ ենք, իսկ մեզ երրորդ երկրներ փամփուշտ, զենք են վաճառում, դա մեր դիվանագիտության աներկբա հաջողություններից մեկն է։ Դուք դա հաջողություն համարում թե չէ, որ Ես թվեր եմ սիրում։ 50-ից 60 հազար տոննա սպառազինություն անվճար Սերժ Սարգսյանի իշխանության տարիների ընթացքում տրվել է Հայաստանին։ Բացի դրանից, կնքվել են պայմանագրեր, որոնցով իրանք մինչև հիմա հոխորտում են։ Այդ համ պայմանագիրն ենք մենք կնքել, համ դրա վարկային միջոցներն ենք մենք ներգրավել։ Իրանցից մի բան էր մնում, այդ թղթերի մեջ ոչ մի բանին ձեռ չտան։ Ու օրինակ, որ պայմանագրով նախատեսված էր հոп համակարգեր, նախատեսված էր մի քանի հազար ԱԹՍ, որոնցից մի մասը Հայաստան էր ժամանելու 2000, ներողություն եմ խնդրում, 2020 թվականից առաջ։ Այդ դրանք իրանք չպիտի փոխեին, բերեին այդ սուերը, որոնք մարտագլխիկ չունեին, որոնք բերվում էին պատմության մեջ, ամենապատասխանելու եմ Նարեկ ջան, հասկացել եմ արդեն հարցը, որոնք այդ մտքից թելը կտրվեց։ Բերելու են, շնորհակալություն, որոնք բերելու են պատմության, մարդկության պատմության մեջ ամենաթանկ սելֆիի համար օգտագործվող սուերը, որոնք մարտագլխիկ չունեին։ Ենթադրում եմ, որ պարոն Կիրակոսյանը հարցնում էր այդ սպառազինության որակի վերաբերյալ։ Գիտեք, աշխարհում հիմա էլ են ընթանում, ցավոք սրտի, ընթանում են կոնֆլիկտներ, որտեղ այդ զինատեսակները օգտագործվում են։ Ես ռազմական փորձագետ չեմ, բայց համենայն դեպս գոնե իմ եւ ձեր գիտելիքի այդ ոլորտում մակարդակով չեմ կարծում, որ հնարավոր է ասել, որ դրանք մարտունակ զենքեր չէին։ Գուցե աշխարհում միշտ էլ կա ավելի պակաս արդյունավետ զենքեր, բայց ներողություն եմ խնդրում, նույն մեր իշխանության տարիներին Հայաստան էր բերվել Իսկանդեր զինատեսակը, ներողություն, այս շատ լավ արեցիք, որ հարցրեցիք։ Ուրեմն, Իսկանդեր զինատեսակը առհասարակ զենքի վաճառքի հետ կյանքում մի անգամ դրա մասին կարդացած մարդը գիտի, որ զենքի վաճառքի պարագայում գոյություն ունի end user agreement, որը ստորագրվում է եւ այդ պահից հետո զենքի կիրառումը հանձնվում է այն միավորին, որին վաճառվել է։ Այդ առանց պուլտը ծիծաղալու է, բան հո չի, հեռուստացույց չի այդ անտերը առանց պուլտ վաճառվի, մեկ, երկրորդ, ավելի լավ կլինի իրանք պատասխանեն, իսկ ում հանճարեղ մտքի թռիչքն էր Իսկանդերի կիրառումը անել ըստ մամուլում տեղեկությունների Շուշիի վրա, այլ ոչ թե այն ժամանակ պատերազմի սկզբնական փուլերում, երբ տարբեր հատվածներում դա եղել է հոկտեմբերի առաջին կես մոտավորապես, երբ Իսկանդերը իր մարտական խնդիրը ամբողջությամբ կլուծեր այն պահերին, երբ թշնամական զորքերը վերախմբավորման փուլում էին, առկա էր մեծ կուտակում մարդուժի եւ զինտեխնիկայի, ու այդ պարագայում Իսկանդերի օգտագործումը շատ ու շատ ավելի արդյունավետ էր լինելու։ Իմիջիայլոց, քանի որ տիկին Ջեբեջյանն է հարցը տալիս, օգտագործելով առիթը, բնականաբար ինքը դրա մասին չի հարցնի։ Պատիվ ունեմ, խմբակցությունը այսօրվա ֆրակցիայի նիստում բնականաբար որոշում է կայացրել ամեն կերպ սատարել տիկին Ջեբեջյանի երեկվա սկսած նախաձեռնությանը կապված էթիկայի հանձնաժողով պարոն Քոչարյանի գործունեության, տխրահռչակ գործունեության, արդեն որերորդ դրվագով տխրահռչակ գործունեության հետ կապված, այնտեղ առկա են որոշակի իրավական մանրամասներ, բայց «Պատիվ ունեմ» խմբակցությունը իր բոլոր հնարավորություններով սատար կկանգնի այդ նախաձեռնությանը։ Ինչ հարց կար, որ չպատասխանեցի։ Խաղաղության պայմանագրի հետ կապված։ Քիչ առաջ Ալեն Սիմոնյանը ըստ էության չհերքեց, որ կան երկրներ, որոնց ձեռնտու չէ այս պահին հայ-ադրբեջանական, այսպես, այդ խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Ձեր կարծիքով, Ուրեմն, երկրին կարող է ձեռնտու։ Ես չհանդգնեմ էլի ՔՊԱ-ականի մտքի թռիչքը մեկնաբանել, ես գոյություն չունեցող բաներ չեմ մեկնաբանում, բայց այնուամենայնիվ մի քանի կետ էլի պարոն Սիմոնյանի նշածներից։ Մեկ, նոր ստեղ կանգնած Ադրբեջանի փաստաբանությունն էր անում, ասում է, դե բաներ կան, որ Ադրբեջանն էլ է համարում, որ Հայաստանը լավ չի անում։ Կարող է մի հատ էլ քարոզ էստեղ կարդան Ադրբեջանի ՔՊԱ-ականները, հաջորդ կետ։ Բացի դրանից, պարոն Սիմոնյանը շատ զարմացած էր, թե ինչով է Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները կապված այդ թվում նաև հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ես ուզում եմ հիշեցնել, 3 տարի շարունակ Փաշինյանը երբ խոսում էր, ասում էր, այդ թվում նաև Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերի արդյունքում տեղի է ունեցել այս ամենը, մեկը մյուսի հետ փոխկապակցված է, եւ այլն, եւ այլն։ Այնպես որ դրանք իրար հետ կապը տեսել է Փաշինյանը, այլ ոչ թե ես, ու պիտի փորձեմ դրանք հերքել։ Եւ ամենահետաքրքրականը, ես այդպիսի բան չեմ հիշում, որ Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի աթոռին նստած մարդը վեր կանա ու ասի, որ Հայաստանը որպես կանոն չէր ընդունում այս կամ այն բանակցային առաջարկները, Ադրբեջանը տենց էլ համարում էր, դրա համար էլ խաղաղության պայմանագրի այսպես կոչված հետ ունեն այս արձագանքը Ադրբեջանից։ Եթե թույլ Համատեքստը հարմար է որևէ պայմանագրի մեր ու Ադրբեջանի միջև, դա պիտի հաշվի առնել։ Աշխարհաքաղաքական համատեքստը այս պահին աշխարհում շատ բարդ է առհասարակ որևէ պայմանավորվածության հասել, էլ ուր մնար Արարատ Միրզոյան, Նիկոլ Փաշինյան հանճարեղ դիվանագիտական զույգի գործունեության համար, բայց դա առանձին պատմություն է։ Նաև մի շատ հետաքրքրական բան կա։ Ռեալ իրենք ուզում են համոզած լինեն, որ Ադրբեջանը չէր հավատում, Ադրբեջանի համար անընդունելի, զարմանալի էր, որ Հայաստանը ընդունել է այդ առաջարկները։ Այսինքն նույնիսկ Ադրբեջանն է հասկանում, որ Հայաստանի համար ինքնասպանություն են այդ առաջարկները։ Այսինքն այնքան վատն է տեքստը, ես դեռ չեմ տեսել, գիտեմ այնքան, ինչքան հրապարակել են, որ նույնիսկ ըստ Ալեն Սիմոնյանի Ադրբեջանը չէր հավատում, որ Հայաստանը ընդունելու է այդ կարգի, կարելի է նաև անվանել կրկնակապիտուլյացիան։ Սա Ալեն Սիմոնյանի այսօրվա ճեպազրույցը ուղղակի ինքնախոստովանական էր։ Ավելին ասեմ, կապված այն գործընթացի հետ, որ իրենք իրականացնում են։ Իրենց նոր թեզը, դե, չգիտեմ, SMS-ով են բաժանում, ինչով են բաժանում, այնտեղ բոլոր կետերը երկկողմանի են։ Դա մառազմի գագաթնակետն է։ Ես ծխող եմ, դուք ծխող չեք։ Եթե ես եւ դուք հիմա պայմանավորվենք, որ սկսած վաղվանից մեզանից որ մեկը առաջինը ծխի, մյուսին վճարում է 1000 դոլար, դա երկկողմանի պայմանագիր է, չէ՞։ Բայց դա աբսուրդ է, որովհետեւ դուք ծխող չեք, ու այդտեղ ամենահավանականը, որ ես որ կպարտվեմ, ես եմ։ Ու այդպես այդ պայմանագրի արդեն իսկ հրապարակայնացված բոլոր կետերն են։ Իհարկե, ձևակերպվում է դա որպես երկկողմանի, բայց այնուամենայնիվ բովանդակության մեջ վերջնարդյունքում դա Հայաստանի Հանրապետության զիջումն է։ Եւ մի հետաքրքրական կետ էլ, իրանք իրանցով, իրանց ԱԳՆ փոխնախարարը, նախարարը, Փաշինյանը չեն կարողանում հասկանալ հիմա այդ պայմանագրում իրենց իսկ բացահայտմամբ տեղ գտած երրորդ երկրների ուժերի սահմանի երկայնքով տեղակայման արգելքը տարածվում է եվրոպական դիտորդական առաքելության վրա, թե չի տարածվում։ Եվրոպական քաղաքացիական դիտորդական առաքելությունը օտարերկրյա կամ երրորդ երկրի ուժ համարվում է, թե չի համարվում։ Սրանից 2-3 տարի առաջ ես հիմա չեմ պատրաստվում երկար քննարկել, թե արդյունավետ էր, թե արդյունավետ չէր կիրառումը, անհրաժեշտություն էր, անհրաժեշտություն չէր։ Հիմա մենք քննարկում ենք այլ բան։ Փաստորեն Ադրբեջանի պահանջով այդ թեկուզ 0.0, կարևոր չի, թե ինչքան տոկոսով Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ավելացնող գործոնը վերացվելու է։ Տղերք, 2 տարի առաջ դրա հակառակն էիք ասում, ասում էիք, որ դա փրկություն է, առանց դրա հնարավոր չի, եւ այլն, եւ այլն։ Հիմա այտենց հեշտ, ինչի եք պատրաստ դրանից հրաժարվել։ Ոնց մեր հիշեիր ազգանունս, Վահան Մամիջանյանը ավանդվեց Սերժ Սարգսյանական եւ Քոչարյանական թերթի մենամարտը, թե պարզապես ժամանակավոր հրադադար։ Ես այդպիսի ձևակերպում չէի տա։ Երկար տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ Սերժ Սարգսյանի անկուսակցական աջակիցները հանդուրժում էին Ռոբերտ Քոչարյանի աջակից ներկայացող այս կամ այն վարձու կնոպկայով խոսացող եւ արարող գործիչների մանր հարձակումները։ Ինչ որ պահից սկսած մենք այլևս դա հանդուրժելու համբերություն չունենք։ Մեզ մեկ սուտ ասողը կստանա 10 ճշմարիտ պատասխան։ Փառք մեր մասին բոլոր սուտ ասողների տակ այնքան կեղտ կա, որ անվերջ կարելի է դրա մասին խոսել։ Ուստի մենք չենք սա սկսել, մենք էլ չենք կարող ասել, թե երբ կավարտվի։ Նորմալ է, հնարավորություն չեմ վերջացրել թեման։ Լսել եմ նորմալ էի հարցը։ Հետաքրքիր է, դուք չեք ասում, որ ձեր դեմ ապատեղեկատվություն կամ կեղծիք է Նոր ասացի։ Դուք ասում եք մեր դեմ բան ասողին մենք 10 Ուշադիր չէիք լսում, պարոն Կերոսյան։ Մեր մասին մեկ սուտ ասողին մենք 10 ճշմարտություն կասենք։ Նորմալ է դա թե ոչ, դա ահավոր է, բայց թող մտածեն դրա մասին նրանք, ովքեր դա սանձազերծել են։ Ձեր դեմ մարդկանց էր վարձել, ասում եք վարձում, Պարոն Կիրակոսյան, ես ինչքան ժամանակ մենք իրար հետ աշխատում ենք, ես եթե ինչ-որ մի բան ուզում եմ ասել, ասում եմ այնքանը, ինչքան ուզում եմ ասել։ Ես արդեն պատասխանել եմ, պարոն Կիրակոսյան։ Արդեն պատասխանել եմ, պարոն Կիրակոսյան։ Մի հարց, նոր քիչ առաջ Անե Սիմոնյանը ասում էր, որ երբ որ բանակցություններից էինք խոսում Ադրբեջան-Հայաստան, ասում է ժամանակին մենք սխալ ենք մեզ պահել, որովհետև երբ որ հարձակվում էին նրա մեր վրա, որ մենք բողոքում էինք, աշխարհը լուռ էր, նշանակում Նայեք, ժամանակին սխալ պահված։ Տեսեք, ուրեմն երկու մասով պատասխանեմ, էլի, մեկը, որը շատ լայք է հավաքելու ու շատ view, ու հետո բովանդակայինը։ Երևի պարոն Սիմոնյանը ճիշտ է, մենք ժամանակին սխալ էինք անում։ Երբ որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում եւ Արցախի պաշտպանության բանակում գործում էր 1-ին 10 պատասխանելու սկզբունքը, որը կարևորագույն զսպող մեխանիզմներից էր, մենք սխալ էինք, պետք է իրանց պես ձեռքներս վեր բարձրացնեինք ու Փաշինյանի պես ասեինք՝ ուրա, թուղթ տվեք ստորագրեմ, թուղթ տվեք ստորագրեմ, մենակ տվեք ստորագրեմ։ Երևի թե իրենք ճիշտ են, 30 տարի բանակցել ու անել ամեն ինչ, որպեսզի արդյունքում հայանպաստ փաստաթղթեր, հայանպաստ դրույթներով եւ հայանպաստ ռելսերով ընթանան բանակցությունները, Կազանը ձեզ օրինակ, պետք էր այդպես չանել, պետք էր իրենց պես վեր կանալ ու ադրբեջանական թեզերը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շենքից տարածել։ Երևի պետք էր Նիկոլ Փաշինյանի պես մաքուր ադրբեջանական թեզ, ՄԱԿ-ի 4 բանաձևերը, որոնք կապ չունեն բանակցային գործընթացից, դրանց մասին անընդհատ խոսել։ Երևի թե պետք էր Արարատ Միրզոյանի պես այնպիսի փաստաթուղթ, որը նույնիսկ Ադրբեջանը չի բերել, Ալմատայի համաձայնագիրը, որը կապ չունի Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ, որովհետև Լեռնային Ղարաբաղը այդ ժամանակ արդեն անկախացած էր, օրենքի տառին համապատասխան, Խորհրդային Միության սահմանադրության, երևի պետք է իրանց նման, իրանց պատկերացամբ բերեինք, ասեինք, տեսեք, այստեղ փաստաթուղթ կա, որը Ադրբեջանի շահերից է բխում։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային հանրությունը ինչ արձագանք էր տալի, ես ուզում եմ հիշեցնել իրենց ապրիլյան քառօրյա պատերազմը, որի ժամանակ Մինսկի խումբը, ոչ թե համանախագահները, Մինսկի խումբը, որի անդամ է հանդիսանում նաև Թուրքիան, հստակորեն ասել էին, որ անընդունելի է ագրեսիան Ադրբեջանի կողմից, իսկ 44-օրյա պատերազմի ժամանակ Թուրքիան փաստացի կողմ էր եւ Ադրբեջանի հետ պայքարում էր, ագրեսիա էր ենթարկում Արցախը եւ Հայաստանը, իսկ դրանից մի քանի ամիս առաջ դիվանագիտության ռահվիրա Լիլիթ Մակունցը ասում էր, որ Թուրքիան հաստատ չի ներգրավվելու որևէ կոնֆլիկտի մեջ, կամ միջազգային հանրության այլ արձագանքներից։ Մենք կնքում էինք Եվրոպայի հետ ՍԵՊԱ, որում հստակ նշվում էր երեք հիմնարար սկզբունքները, այդ թվում նաև ազգերի ինքնորոշման իրավունքը։ Իսկ իրանք եվրոպացիքին փորձում են խաբել փուչ մի օրինագծով, որը իրենից մեկ նախադասություն է ներկայացնում եւ նույնիսկ ազգային ժողովի իրավական տեխնիկայի համար պատասխանատու վարչությունը ասում է, որ սա օրենք չի, սա ուղղակի չի կարելի ընդունել։ Այդ փաստաթղթից բացի վնասից որևէ բան լինել չի կարող եւ եւս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ մենք ենք հանդիսանում են քաղաքական ուժը, որը ժամանակին ՍԵՊԱ-ի բանակցություններն է տարել եւ հաջողությամբ կնքել։ Հենց այդ նույն ՍԵՊԱ-ն է հիմա հանդիսանում Հայաստանի եւ ԵՄ-ի միջեւ հարաբերությունները կարգավորող կարևորագույն փաստաթուղթը, եւ երեկ Պարույր Հովհաննիսյանը, ԱԳՆ փոխնախարար, ասում էր, որ իրանք ինչ-որ բան են բանակցում, որը առաջին անգամ անվտանգության մասին հիշատակում է ունենալու Հայաստանի եւ ԵՄ-ի միջեւ։ Ես դրա մասին երեկ գրել եմ իմ Facebook-յան էջում։ Թող բացի նորից նայի ՍԵՊԱ-ն, այնտեղ առանձին գլուխ ու վերնագիր կա անվտանգություն։ Մի հատ ներքին իմաստով, այսինքն երկրի ներպետական անվտանգության հետ կապված, մի հատ էլ արտաքին անվտանգության հետ կապված, առանձին մաս է, այնպես որ այդ աննախադեպության մոլուցքը ես այս իշխանությունների չեմ հասկանում։ Պատասխանեցի բոլորին։